Հայաստանը Լեռնային Ղարաբաղին կապող ճանապարհի արգելափակումը շարունակվում է այսօր Գորիս Ստեփանակերտ ճանապարհի փակման 17-րդ օրն էր որվա առաջին կեսին Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ եւ ուղեկցությամբ եւս 3 ծանր հիվանդ էր տեղափոխվել Հայաստան։ Ադրբեջանն այսօր բողոքի նոտա է հղել Փարիզին իր խոր մտահոգությունը հայտնելով մեջբերում Ֆրանսիայի տարբեր քաղաքական ուժերի կողմից Ադրբեջանի դեմ կողմնակալ եւ զրպարտչական արշավի արդիվ, որը չի արժանանում ֆրանսիական կառավարության անհրաժեշտ հակազդեցությանը։ Ապա գործակալության փոխանցմամբ բողոքի նոտան այսօր փոխանցվել է Բաքվում Ֆրանսիայի դեսպան Ան Բուայոնին, մեկնաբանելով Ֆրանսիայի քաղաքական կուսակցությունների ղեկավարների կողմից Մոնտ Բարբերականում հրապարակված նամակը, որում այդ գործիչները պահանջում էին բացել Լաչինի միջանցքը, Ադրբեջանի դիվանագիտական գերատեսչությունը նշել է վերոհիշյալ նամակը Ֆրանսիայում իրականացվող հակա-ադրբեջանական քայլերի նպատակաուղված և համակարգված շարունակությունն է։ Ուկրաինայում ճգնաժամի կարգավորման ցանկացած խաղաղ պլան պետք է հաշվի առնի Ռուսաստանի կազմմուտ գործած նոր տարածքների առկայությունն, այսօր լրագրողների հետ զրույցում հայտարարել է Կրեմլի պաշտոնական ներկայացուցիչ Դմիտրի Պեսկովը։ Սկսենք նրանից, որ առայժմ խաղաղ կարգավորման որևէ ծրագիր Ուկրաինայում գոյություն չունի, նշել է Կրեմլի խոսնակը, պնդելով, որ խաղաղ համաձայնագրի ցանկացած նախագիծ, որ կշրջանցի 4 նոր ռուսական տարածաշրջանների մուտքը դաշնության կազմ, ընդունելի լինել չի կարող։ Մոսկվան եւ Անկարան ձեռնամուխ են եղել Թուրքիայի տարածքում գազային հաբի ստեղծման գործնական աշխատանքներին, այսօր հայտարարել է ռուսական Գազպրոմ ընկերության ղեկավար Ալեքսեյ Միլերը։ Նրա խոսքով ծրագրի նախագիծն արդեն իսկ մշակվում է, երկու պետությունների ղեկավարների մակարդակով որոշումը կայացվել է եւ մենք անցել ենք հարցի գործնական կյանքի կոչմանը։ Գազպրոմի ղեկավարի խոսքով Թուրքիայի տարածքում գազային հաբի ստեղծումը հնարավորություն կտա բնական գազի շուկայում հասնել արդար եւ թափանցիկ գնագոյացման, ամփոփելով 2022 թվականի արդյունքները։ Միլերը նաև նշել է, որ Ռուսաստանի եւ Թուրքիայի միջև կառուցված երկու ստորջրյա գազատարները, թուրքական հոսքն ու երկնագույն հոսքը, աշխատում են առանց խնդիրների։ Կոսովոյի իշխանությունները կոչ են անում մասնակիորեն ճանաչված հանրապետության տարածքում տեղակայված ՆԱՏՕ-ի ուժերին միջամտել եւ ապա շրջափակել սերբերի կողմից արգելափակված ճանապարհներն ու անցակետերը։ Այս մասին այսօր Պրիշտինայում կայացած կառավարության նիստի ժամանակ հայտարարել է Կոսովոյի վարչապետ Ալբին Կուրտին։ Ճանապարհները բարիկադներով արգելափակելը օրինական չէ եւ անթույլատրելի է։ Գնահատելով անվտանգության ոլորտում ստեղծված իրավիճակը, մենք արձանագրում ենք, որ բավարար ժամանակ էինք տվել Կոսովոյում տեղակայված միջազգային ուժերին, սակայն այդ ժամկետը արագորեն սպառվում է, հայտարարել է Կոսովոյի կառավարության ղեկավարը։ Ավելի վաղ հայտնի էր դարձել, որ Կոսովոն փակել է Սերբիայի հետ սահմանին գտնվող խոշորագույն անցակետը, դա տեղի է ունեցել այն բանից հետո, երբ սահմանի հակառակ կողմում հավաքված սերբ ցուցարարներն արգելափակել էին մասնակիորեն ճանաչված հանրապետությունը Սերբիայի կենտրոնական շրջաններին կապող ճանապարհն։ Այս ակցիայով ցուցարարներն իրենց աջակցությունն են հայտնել Կոսովոյի սերբերին, որոնք արդեն 18-րդ օրն է, ինչ բողոքի ակցիաներ են իրականացնում երկրամասի հյուսիսային շրջաններում, պահանջելով հարգել իրենց իրավունքները և իրականացնել 2013-ին Բրյուսելում կնքված պայմանագրի դրույթները։ Դեկտեմբերի 10-ին մեկնարկած սերբական բողոքի գործողությունների հետևանքով փակեն Կոսովոյի և Սերբիայի սահմանին գտնվող ևս 2 անցակետեր։